Babocan hesa ora gires. He? Hesa ora gires burası leir ora giret bertesnem. Ha, eşinca. Հիմիկվա օրագիրները այսպիսին են, հա? Ես ուզում ես բաբոին ֆրցնես, աղջի, ես ինչ անգամ թուղթ բերել դրել դեմս։ Վայ բաբո ջան, քո արև օրագիր է սա։ Կգնաս եմ մյուս բաբոյի տարևով սուտ կերթվես։ Ես ինչ ես դրել դեմս, ես ինչ ա։ Ես եմ պատրաստել բաբո սիրունա։ Այ աղջիկ ջան, սիրունը սիրունա, բայց մի քիչ տարօրինակ ա, որ չորրորդ կուրսում ես, բայց հլը մանկապարտեզի բաներ ես սարքում։ Հլստե, լրիվ մանկամիտ։ Բաբո ջան, եթե ես գրական խոսեմ, որովհետև նկարում են ջեկո, չի կարելի, քինա բաբայարա։ Քինա հանվի մտի տեղերդ։ Հանված եմ։ Չիշիկ կանես նոր կպարկես ջեկո։ Ահ, չունեմ։ Ինչ կա ծիծաղիլու աղջի, բա։